Ինձ կազմակերպիչները առաջարկել են, որպես ես հիմնականում խոսեմ Արցախի ինքնորոշումից հրաժարվելու պարագայում, ինչ վտանգ են իրենց սպառնում. Սակայն ինչ այդ մասին անցնելը, ես ձեզ հիշեցնեմ, որը կարևոր ապագա մեր վերլուծության համար, հիշեցնեմ հանրահայտ այն իրողությունը, որը վերաբերվում է ազգային ինքնորոշման իրավունքի և տարածքային ամբողջականության հարաբերակցությանը ըստ միջազգային իրավունքի։ Եթե մենք խոսում ենք միջազգային իրավունքի մասին, ապա բոլորս գիտակցում ենք, որ դրա հիմքում է ՄԱԿ-ի կանոնադրությունը, քանի որ ՄԱԿ-ի կանոնադրությունը ասում է 103-րդ հոդվածը, որ եթե որևէ միջազգային պայմաններ, համաձայնագիր, երկու բազմակողմ հակասում է ՄԱԿ-ի կանոնադրությանը, ապա գործում է ՄԱԿ-ի կանոնադրությունը։ Այդ տեսակետից ինչ որ չափով կարող են իրավաբանները դա մի քիչ ընդունեն, ոչ այդքան, ինչ ասեմ, ճրգրիտ, երբում նման է սահմանը, ՄԱԿ-ի կանոնադրությունը միջազգային իրավունքի հիերարխիայում պետության սահմանադրությանը։ Այսինքն, եթե կա որևէ իրավական ակտ, որը հակասում է սահմանադրությանը, պետք է գործի սահմանադրությունը։ Կարևոր սա ինչ առումով, որ մենք դիտարկենք այդ երկու սկզբունքների հարաբերակցությունը ըստ ՄԱԿ-ի կանոնադրության։ Նու ինչու է սա կարևոր, հիշենք, որ հակամարտության հենց սկզբից ի վեր եղել է երկու դիրքորոշում։ Հայկական կողմերի դիրքորոշումը դա շեշտը դրվել է ինքնորոշման իրավունքի վրա, ադրբեջանական կողմը տարածքային ամբողջականության վրա։ Եվ ակնհայտ հարցը, ինչպես են իրենք հարաբերակցում, ինչ հարաբերության մեջ են։ Ցավոք, մեր հասարակության մեջ կա պատասխաններ, որոնք տարբերվում են հենց միջազգային իրավունքով սահմանված պատասխանից, ես այդպես կասեի։ Կան, որ ասում են, երկուսն իրավ հավասար են, բայց ծախում է վեճ, պետք է խաղաղ կարգավորվի։ Եվ բարձրագույններ կան, սակայն ՄԱԿ-ի կանոնադրությունը բաղկացած է առաջին գլուխը, ընդամենը երկու հոդվածից, որը 1.5 էջ է։ Յուրաքանչյուրս կարող է նստել և շատ քիչ ժամանակում այդ միանգամից ընթերցել։ Ուրեմն, առաջի հոդվածը խոսում է այդ կազմակերպության նպատակների մասին։ Այդ կազմակերպությունը ձևավորվեց 45 թվականին Արևելյան երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, և հիմնական նպատակն էր առաքելությունը պահպանել համընդհանուր խաղաղությունը։ Երկրորդից ինքը ուրեմն շարադրում է հենց առաջի հոդվածում իր նպատակները։ Նպատակները 4 են, որպեսզի ես ժամանակ շահեմ, ես կկարդամ այն նպատակը, որը մեզ հետաքրում է, դա երկրորդն է։ Զարգացնել ազգերի բարեկամական հարաբերություններ հիմնված ժողովրդների իրավահավասարության և ինքնորոշման սկզբունքի հարգանքի վրա, և համապատասխան միջոցներ ձեռնարկել հանուն համընդհանուր խաղաղության ամրապնդման։ Այսինքն, արդեն երկրորդ նպատակում ՄԱԿ-ը նշում է, որ ժողովրդների բարեկամական հարաբերությունների զարգացումը կարող է հիմնվի, պետք է հիմնվի ուրեմն ժողովրդների իրավահավասարության և ինքնորոշման իրավունքի վրա։ Հիմա միանգամից անդրադառնանք երկրորդ հոդվածին, որտեղ շարաբերում են այդ կազմակերպության սկզբունքները։ Շատ էական է նախաբանը, եթե առաջի հոդվածի նախաբանը հետևյալն է, ՄԱԿ-ին նպատակներն են, եւ հոդվածի նախաբանը, ես հիմա կարդամ, ուրեմն, կազմակերպությունը եւ նրա անդամները հետամուտ լինելով առաջին հոդվածում շարադրված նպատակներին գործային հետևյալ սկզբունքների համաձայն։ Նորից շեշտում եմ, հետապոտ լինելով առաջին հոդվածում նշված նպատակներին։ Եվ այդտեղ ի հայտ է գալի տարածքային ամբողջականությունը, որը նպատակներում չկար։ Դա ուրեմն 4-րդ հոդվածն է, բոլոր անդամները միջազգային հարաբերություններում ձեռնային ցանկացած պետության տարածքային ամբողջականության կամ քաղաքական անկախության նկատմամբ և կամ ՄԱԿ-ի նպատակներին անհարիր, որ ձևով ուժի գործադրումից կամ դրա սպառնալիքից։ Այսինքն ակնհայտ է, որ
Եթե խոսքը վերաբերվում է կրկին միջազգային իրավունքի կարևորագույն սկզբունքին, տարածքային ամբողջականությանը, այդ տարածքային ամբողջականությունը պետք է ծառայի որ նպատակի ինքնորոշմանը, այսինքն առնվազն չի կարող հակադրվել. Այդ արձանագրենք և հիշտակեմ նորից 103-րդ հոդվածը, որը նրա մասին, որ եթե որևէ համաձայնագրի հակասություն այս նաև հարաբերակցության հետ, պետք է գործի ՄԱԿ-ի կանոնադրությունը. Հիմա թվում տեսական վեճ է այս ամենը, բայց ունի շատ խորը, ես կասեի նույնիսկ աղետևանքներ, եթե դու հրաժարվում ես ինքնորոշման իրավունքից. Ինչու՞, տեղի ունեցել հակամարտություն, արդյունքի հակամարտություն, հազարավոր զոհեր, ավերածություններ, ով է համար պատասխանատու, ով է պատասխանատու, եթե խնդիրը վերաբերվում է ինքնորոշման, ապա ստացվում է, որ ագրեսորը Ադրբեջանն է, որը ի պատասխան Արցախի ժողովրդի իրացված ինքնորոշման դիմել է ուժային քաղաքականության, սկզբից դա արտահայտվել է բռնի անուններով, զանգվածային ջարդերով, Սումգայի, Բաքու և այլ այլը, և լարվածավալ ռազմական ագրեսիան ինքնորոշված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ. Եթե սա տարածքային վեճ է, ապա այդ դեպքում շատ դժվար է Հայաստանին պաշտպանվել ագրեսոր պիտակից. Սա եթե Հայաստանը կամովին հրաժարվում է ինքնորոշումից, նշատում ու իջեցնում է, դա ոչ այնինչ է, կամ ինքը իր վրա վերցնում է ագրեսորը պիտակը. Հիմա անդրադառնամ իմ հիմնական մասին ձեկուցման. Ուրեմն, ինչ հետևանքներ ունի հակամարտության, եթե եղել են հակամարտություններ, ռազմական գործողություններ, ագրեսորը պիտակը ունենալը. Ագրեսորը պետք է պատժվի. Եվ ես կարճ կբերեմ այն պատժելու ձևերը, որոնք ուղղակի միջազգային պրակտիկայում կիրառվել են. Առաջինը, դա ագրեսոր պետության էթնիկ բնակչության վտարում, բռնի տեղահանում, այդ բռնի տեղահանումը կարող է լինել և այսպես ասած տուժած պետության տարածքում, և կարող է լինել բուն այդ պետության տարածքում. Եթե այդ տարածքը մենք հետո կանդրադառնանք, որպես պատիժ ագրեսոր են տրվում տուժածին. Ես մեկ, և տարածքներով հատուցում. Հա, այդ որ ասում եմ, որ բռնի տեղահանում, ну կարճատ ասեմ, որ դրա բազմաթիվ օրինակներ կան, ну ամենատիպիկը Գերմանիան է, որ երկրորդ աշխարհամարտից հետո որպես ագրեսոր պետություն, ուրեմն գերմանացիների թիվը, որոնք տեղահանվել են 12-ից 14 միլիոն մարդ է, դա տեղի է ունեցել, ես նույնիսկ ընթերցեմ, Լեհաստանից, Չեխոսլովակիայից, Հունգարիայից, Լիտվայից, Հարավսլավիայից, Ռումինիայից, ну, վերջապես Կալինինգրադից, որը Կենիգսբերգ էր. Եվ ուրեմն տարածքներով հատուցում. Դա բավական է նայել նույն գրականությունը, բազմաթիվ այդպիսի նախադեպեր. Եվ առաջի համաշխարհային պատերազմից հետո, և երկրորդ. Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ուրեմն Գերմանիան ըստ էության, Գերմանիայի տարածքներից Կենիգսբերգը, այսօրվա Կալինինգրադը, անցները ԽՍՀՄ-ին, Չեխոսլովակիան է տարածքներ ստացել, Լիտվան է ստացել, Լեհաստանը, ընդ որում շատ հետաքրքիր է, ոնց է ստացել Լեհաստանը այդ տարածքները. Լեհաստանը տարածքի ստանար, այլ կար մի այլ խնդիր, ռեպարացիա, փոխհատուցում, որին ես հետո կանդրադառնամ. Լեհաստանը իր հաշիվ այդ ռեպարացիայի փոխհատուցման մի մասի Գերմանիայի տարածք է վերցրել, որ այսօր պահպանվում է.
այսինքն Լեհաստանի սահմանները շարժվել են դեպի արևմուտքի աշի Գերմանիայի։ Հոլանդիան եւ ռեպարացիայի դիմաց ստացե, սակայն 1963 թվականին Գերմանիան այդ տարածքը հետ է գնել, բայց ինքնին փաստ է արձանագրում, որ եթե կա վնաս, որի համար դու պետք փոխհատուցես գումարով անչովա, դա է, դրա տեղը կարող է պահանջվի տարածք։ Նու իտապ, որը տարածքները զիջել ուրեմն եւ Ֆրանսիային եւ Հարավսլավիային։ Հիմա հաջորդը, որի ես արդեն հիշատակի, ռեպարացիաններ, դա եթե միջազգային իրավունքը խախտվեց որևէ սուբյեկտի կողմից, ապա այն վնասը, որ ինքը ասրել է, պետք է փոխհատուցվի, այդ նաև առավել ևս ագրեսիայի դեպքում։ Այստեղ այնքան տվյալներ կա, որ ուղղակի ես մի քանիսը թվարկեմ։ Նախ դա ասեմ, որ նոր երևույթ է, ինչ առումով նոր։ Առաջին անգամ դա կիրառվել է նախորդ դարասկզբին Վեստֆալիան համաձայնագրից հետո, առաջին համաշխարհային պատերազմից հետո սկսել է գործել այդ դրույթը։ Եվ արդեն այդ ժամանակ, ուրեմն, հակագերմանական կոալիցիան, Գերմանիան պարտվեց, արդեն այդ հարցադրումները դրել էր, մասնավորապես ես մի օրինակ բերեմ, որը մեր համար էական է։ Ուրեմն Գերմանիան պետք է վճարեր հակագերմանական այդ կոալիցիային 269 միլիարդ ոսկե մարկ, որը հավասարազոր է 100,000 տոննա ոսկու, դուք պատկերացնում եք։ Հետ այդ թիվը համարյա երկու անգամ իջեցվել է։ Գերմանիան ավարտել է վճարումները ընդամենը 2010 թվականին, ուշադրություն դարձրեք, գրեթե 100 տարի առաջի աշխարհամարտի մասին է խոսքը, Գերմանիան վճարումներ էր անում եւ 2010 թվականին դա ավարտել է։ Հարաբերական մեզ ավելի մոտ օրինակ Իրաքը Քուվեյթին 90-91 թվականին այդ պարսկական ծոցի պատերազմի համար, ուրեմն սահմանվել է, որում ստեղ նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում է եղել, սահմանվել է ուրեմն ագրեսիայի համար պատիժ 52.4 միլիարդ դոլար, այս պահին դեռ վճարում է ու վճարել է 40 միլիարդից ավել։ Ինչ վերաբերում է 45 թվականից հետո, ապա դա մի այնպիսի հսկայական ռեպարացիաներ են, ուրեմն Գերմանիան ընդհանրապես բացի գումարներից, էլ գույքով, էլ իր նավատորմով, նույն մասնագետներով, որոնք բռնի աշխատացնում են եւ աշխատուժով, նու մենք հայաստանցիներից ու գիտենք նա իր գործարանը որտեղից է, կամ ինչ որ ասենք դե նույն մոնումենտի ճանապարհը որը կառուցվել, այսինքն ուղղակի գերմանացիներին երկար ժամանակ այո պահում էին եւ աշխատացնում եւ ամբողջ խորհրդային միությունով մեկ, այդ գործարաններ էին բերում մշակութային արս, այսինքն ուղղակի փաստացի ինչ կա եւ դա անում էր ոչ միայն խորհրդային միությունը, բոլ կոբելի գործարան, ավ շատ հետաքրքիր է, որ բազմաթիվ գումարներ է վճարել, այդ թվում պետությանը, որ այդ պատերազմի ժամանակ գույություն չի ունեցել Իսրայելին, որ քրիաների դեմ հանդեպ եղել է դաշանությունը եւ մասնագետների հաշվարկով արդեն 60 միլիարդ դոլար է վճարել ոչ միայն հրեական կազմակերպությունն, այլ նաեւ Իսրայել պետությանը։ Լեհաստանը, ինչու եմ Լեհաստանի օրինակը բերում, ես ասեցի, որ ինքը ռեպարացիաների մի մասից հրաժարվել է օգուտ տարածքների, բայց չի համարում, որ ինքը լրիվ փոխհատուցում է ստացել։ Մեր աչքի առաջ 2017 թիվ, 2019 թիվ Լեհաստանը հարց է բարձրացնում, որ այն վնասը, որ ինքը կրել է երկրորդ աշխարհամարտի ժամանակ, դեռևս փոխհատուցված չի։ Եթե պահանջ է դրել,
Եմանայիս պահանջում է մեկ ամբողջ երեք տասիորդական տրիլիոն դոլար։ Հիշեք է, երկու պետությունն էլ, ԵՄԱ ամեն, երկու պետությունն էլ ՆԱՏՕ-ի անդամ են, բարեկամական երկրներ, բայց այդ սուրը կախելը, այ հենց հիմա, ասում է Գերմանիա դուք ինձ մեկ երեք տասիորդական տրիլիոն դոլար է սպառել, այսինքն ժամկետ չկա։ Նա հայտնվում է այդ ագրեսորը պիտակը ով իր վրա կրեց, ինքը գտնում է ավերժ այդ վիճակում, կարելի ասել։ Նու, այդ ռեպարացիաների մեջ մտնում են նաև այս կես փոշիված ռեստիտուցիաները, դա վերաբերվում է, եթե ինչ-որ գույք հանվել է այդ պետության տարածքից, պետք է վերադարձվի։ Եթե ես կարողում եմ վերադարձնել, ուրեմն պետք է էլի փոխակուցես գումարով անչովը։ Այստեղ նաև մշակութային ժառանգությունն է։ Ուրեմն հաջորդ սահմանափակումը, տեսեք, հաջորդ ուրեմն պատիժը։ Մենք ասեցինք, բռնի տեղանուն բնակչության տարածքներ, տարբեր ձևի ռեպարացիաներ։ Հաջորդը դա ռազմական ոլորտի սահմանափակումներ տվյալ ագրեսոր պետությունում։ Դա ինչ է նշանակում? Ռազմավարություն, բանակ, զինտեխնիկա, քվոտաներ կամ ընդհանրապես այդ թվում նաև զենք գնելը։ Իդեպ ես ես բոլորը խոսեմ, երբի ձեր մտքում անցնում է, ձեր հետ չեմ ասում, ինչ հիշենք, օրինակի համար Ալիև է ասածը, Հայաստանը զենք չպետք է վաճառվի, Հայաստանը պետք է բանակ չունենա, դուք բոլորը ձեր մտքում այդ զուգահեռները կարող եք տեսնել, այսինքն սա ոչ թե տեսական դատողություն է, որ այդպես կարող է լինել, այլ դա իրականում տեղի ունեցող գործընթաց է, սկիզբն է ավելի շուտ այդ գործընթացի։ Իդեպ էլի սրա օրինակը 1945 թվականից առսօր Ճապոնիան և Գերմանը այդ սահմանափակումների տակ են, առսօր, դուք պատկերացնում եք, էլի գնում Գերմանիան, ՆԱՏՕ-ի անդամ, ԵՄ-ի անդամ, բայց մինչև այդ սահմանափակումները դեռ լրը վերացված չեն, իսկ Ճապոնիան էլ ավելի խիստ են պահպանված։ Ինչ մնաց, վերջ։ Հա, հաջորդ ռազմական հանցագործներին հայտնաբերել է և դատել է, այդ թվում ագրեսիա նախաձեռնելու իրականացնելու համար։ Հաջորդ ներքին կյանքի վերահսկողություն, որպես ռեմանշիզմը գլուխ չբարձրացնի։ Քանի որ իմ ժամանակս գրեթե սպառվեց, ես կարճ փորձեմ եզրակացություններ անել։ Ուրեմն, հրաժարվել են ինքնորոշումից, նշանակում է իր վրա վերցնեմ Հայաստանը ագրեսորի գիտակը այդ բոլոր վտանգավոր հետևանքներով։ Մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ Թուրքիան և Ադրբեջանը իրեն քայլերը բոլորը ուղղել են, որը, եթե մենք ուշադիր նայենք, ուրեմն ենթարկում են Հայաստանը որպես ագրեսոր պետություն ամրագրելու և պատժելու գործընթացին։ Եվ ցավալին նա է, որ այդ գործում աջակցից է իրենց ներկա Հայաստանի իշխանությունը։ Այն, որ բոլորս ասում ենք, նշաձողը իջացնել, բայց ուղղակի շատ այդ խայտառակ նոյեմբերի 9-20 թվականի ուրեմն տեքստ հայտարարությունը, երբ որ ես լսեցի, դա ընդամենը արդեն ստորագրվել էր, երբ որ մեզ ԱԳՆ-ում կարդացին, այդ շոկի մեջ այնուամենայնիվ մի հատված էր, որը ես կամա դա ֆիքսեցի, այդքան հովոր այդ շոկի մեջ, դա ո՞րն էր, Հայաստանի Հանրապետությունը վերադարձնում է Ադրբեջանին և նշում են տարածքներ, դա ի՞նչ է նշանակում։ Եթե վերադարձնում ես, ուրեմը գրավել ես, արդեն Վարչապետի Հայաստանի ստորագրությամբ կայլ է կատարվել, որտեղ իր վրա Հայաստանը վերցնում է ագրեսորի պիտակը։ Եվ հիմա տարբեր ուղություններով սա շարունակում է։ Եվ ես մի բան այլ, տարբեր գործընթացներ են,
անունում են սահմանագծում սահմանազատում, անունում են խաղության պայմանագիր, անունում են հայ-թուրքական հարաբերությունների բարելավում, 3 պլուս եսին ինչ ֆորմատ, ինչ կա, այդ բոլորը իրականում Ադրբեջան, Թուրքիան ուղղել է ներկապուրում այս նպատակին, որտեղ ինչ կարապոկի կարևոր է, ասենք, եթե տարածքային ամբողջականությունը ընդունում է, որ Արցախը այնտեղ է, ուրեմն ևս մի անգամ ամրագրվում է, ա, ագրեսորը, հիմա ունեց։